Բազանը մեջ բժշկում եք։ Փարք Տիրոջը աստվորդների համար, որ Աստված ժամանակ առ ժամանակ իր աստվորդներին ուղարկում է, որ մեր ներսը շարժվի, որպեսզի մենք քայլ անենք դեպի Տերը, դեպի Տիրոջ շնորհք։ Ես ուզում եմ մեր սանասար երկբորը ներկայացնեմ, շատերը գուցե ճանաչում են երկբորը, նրանք էլ ովքեր որ չեն ճանաչում, գոնե սանասարի երկբորը կհիշեն։ Մեր Արթուր եղբայրներ, Կարինեի Արթուրը, որ մենք ռադիոյի Արթուր էինք ասում։ Սանասար եղբայրը եկել է Ուկրաինայից, եւ այսօր մենք սիրով կլսենք իրեն։ Համեցեք Սանասար։ Սիրելի քուր եղբայրներ, ասենք Փառք Հիսուսին։ Ճիշտ ասած, ոնց որ եղբայրը մինչև այդ ասաց, ասում է Տեսնասում եմ ճանապարհները, ձեր ճանապարհները չեն, իսկապես դա այդպես է։ Ես Փառք եմ տալիս Տիրոջ ներկայությանը, որ այսօր ձեզ նման հնարավորություն ունենք իսրելու, հարավորելու մեր Տիրոջը, որտեղ ինքը արժանի է Փառքի, Փառք մեր Հիսուսին։ Ժամանակի սուղ պատճառով ուղղակի ես ուզում եմ միանգամից ասեմ խոսքին, որ Տերը տվել է իմ սրտի մեջ, ու ես ուրախ եմ, որ նման հնարավորությունն է, որտեղ շատ կարճ ժամանակով եմ եկել, բայց ասեն ես գամ, որ մի հատ կիրակի ստեղ, որտեղ ստեղ եղել եմ 5 տարի առաջ։ 5 տարի առաջ ու շատ մեծ վառ տպավորությունով, որտեղ սա իմ հայրենի քաղաքն է, որտեղ ես ծնվել եմ, ստեղ մեծացել եմ, ու ստեղ որ տեսել եմ իմ հարևաններին, իմ ծանոթներին, որ ապաշխարել իմ մտքով չի անցել, իրենց մտքով չի անցել, որ ես կարող ապաշխարեմ, բայց Տերը անում ամենակարող է, իմ կնոջ աղոթքով ես Փառք եմ տալի Տիրոջը, որ մենք մայրը համարյա բաժանված ենք, բայց իր աղոթքով Տերը կպավ իմ սրտի մեջ, ու մեզ միացեց մեր ընտանիքը, այսօր Տերը պարգևել է երեխի թոռներ, հարս եւ այլն, Փառք մեր Տիրոջը, դա Տիրոջ մեծ ողորմություն է, խնդրեցեք ու կստանաք, այսօր ներկային կինը, իմ երեխեքը, այսօր ես իրանք հայերեն եմ խոսում, ես Փառք եմ տալիս Տիրոջը, որ իրանք զգում են Տիրոջ ներկայությունը, որովհետեւ Տիրոջ շնորհ ենք մենք, բարեկամաց է, Փառք մեր Աստծո, մենք օտար ենք, բայց Տիրոջ ներկայությամբ բարեկամաց է։ Ուղղակի ես ստեղ հայերեն տեղել եք թա, ես մի հատ խոսք ասեմ, բայց միջև այդ խոսքը մի ուրիշ խոսք փոխոդու ծնվեց, գիտեք մի լեղ պարակարոզեց, ես հիշեցի մի հատ խոսք հրոմյացիներից, ասում եմ Տիրոջ խոսքը, ասում եմ հավատքը լսելուց է, լսելն էլ Աստծո խոսքից է, նո պերոդ եմ ամսրազով, հավատքը լսելուց է, գիտեք ես ուզում նա մի քիչ մտածենք այդ խոսքի վրա, հավատքը մենք ասում ենք Տերջան, Աստվածան, հավատ տուրենց, Տեր ասում է, հավատքը լսելուց է, մենք ասում ենք, ինձ հավատքը չի երեքն, բայց Տեր ասում է, հավատքը լսելուց է, ի՞նչ է դա նշանակում, դա նշանակում է, ի՞նչ ենք մենք լսում, դիտե չեն այդ նյա, օրվա ընթացքում ի՞նչ ենք մենք լսում, եթե դու օրվա ընթացքում լսում ես դոլարի արժեքից, բազարից, վաղզալի չեմ ամնչից, ուրիշ բաներից, որտեղից պետք է մեր հավատքը ուժեղանա, որտեղից ես հավատացել կդառնամ, եթե այդ հավատքը լսելուց է, եթե այդ հավատքը պետք է լսես, որ այդ հավատքը ուժեղանա, հավատքից հավատքս այդ ուժը պետք է ուժեղանա, որ դերքում լսելուց, որտեղ Տիրոջ խոսքն ասում, հավատքը լսելուց է, շուտ շատ մարդիկ ասում են պրոբլեմներ ունեմ, հոգսեր ունեմ եւ այլն եւ այլը, ասեմ ես դու ի՞նչ ես լսում, դու ո՞նց ի՞նչ պետք է լսեմ, իշու, բայց դու Տիրոջ խոսքը լսում ես, եթե պետք է լսես, որ հավատքը ուժեղանա, եթե սերնես մեկ այսօր ու ուբլիկատ ենք գնում, էլ ուրիշ բաների շուրջը, այսօր մեր հավատքը չի ուժեղանա, այսօր մեր հավատքը կթուլանա, այսօր մենք ես կգնենք մի այս վիճակի մեջ, որ ծանր կլինի այդ վիճակը, Տերն ասում է հավատքը լսելուց է, դո եթե ես առավոտից իրիկուն, եթե օրվա ընթացքում ռեգուլյար լսում եմ Տիրոջ խոսքը, այդ խոսքը ինձ ուժ է տալի, այդ խոսքը փոխում է ինձ, այդ խոսքը իմ ուղեղը ոչ ուրիշ ձևով արդեն մտածում, իմ սիրտն է փոխվում, իմ արտաքինն է փոխվում, իմ ներքին ուժային մարդը, որ երբայր ասավ, արդեն Հիսուս ասում է, ծառը իրապտուղներով են ճանաչում, դու ուզում ես այդ ծառի վրա գնի, չեմ ասում ինչ, բայց որ տեսնում ես ժամանակը գալիս է, նկատում ես, որ այնքան էս ծառը, այդ խոնձորը չի, էս ծառը տանձի ծառը, որտեղ տանձը կախված, ընդեմ չի գիտեք, որ տանձ եք տեսնում, ասելով չի, դրա համար Տերն ասում է, հավատքը լսելուց է, սերներս, թող Աստված տա, որ այսօր ինչքան ես շատ լսեմ Տիրոջ խոսքը, ինչքան շատ վնիկատել եմ այդ խոսքի մեջ, այնքան իմ հավատքը կուժեղանա, որտեղ Տիրոջ խոսքը, դա Տիրոջ Տերն է բացել այդ մեզ, մենք ուզում ենք հավատացալ լինենք, մենք ուզում ենք Տիրոջը ճանաչենք,
մեր կուզնեն մոտենալ տիրոջը, դեն ասում է հավատքը լսելուց է, լսի տիրոջ խոսքը, եթե դու Կիրակի առավոտ գալիս ես, ուզում ես հավատացյալ դառնաս, չի լինի, եթե Կիրակի օրը մի անգամ գալիս ես, ուղղակի հոր մոր խաթեր կամ կնոջ ու եղբոր խաթեր չի լինի, դու պետք է միշտ լսես տիրոջ խոսքը, տիրոջ խոսքը քեզ հետ ծնունդ է, թե ու պատկերացրեք, որ եթե մի մարդ իրան մատակարում են, սիստեմ են պատլուչի տանում, եթե բրնես անջատը շապատը մեկ ասենք միասնիկ, հանկարծ միասնիկ, բայց կմերնի այդ մարդը, այդ մարդը ի վիճակի չի լինի ապրելու, որովհետև այդ մարդու պետք է ամեն օր կերակրել, ամեն օր սնունդա պետք, բայց ու դրուզյա սերմերս, տիրոշ խոսն ասում է հավատքը լսելուց է, թող Տերը մեր հավատքը ուժեղացնի, թող Տերը մեզ հնարավորություն տա, որ մենք իսկապես լսենք, որտեղ ասելով չի, խոսալով չի, ուրիշ բաների չի կախված դա, մեր բիզնեսի չի կախված դա, մեր հարաբերությունները չի կախված, մեր առորը մի անգամ մի հատ գայինց կայնացրեց, ասում է, ես այդքան էլ կարելի չկայնացնել, բայց այն արժեք կայնացրեց, մտածելով երևի մի օգուտ կլինի, ասում է, առաջին է, որ հարցրեց, ինձ ասում է, ում եք ճանաչում, ում եք ճանաչում, ու ունեցին, մի հատ մարդ կա, ում եք ճանաչում, ասում Հիսուսին, ասում չհասկացա. Ասեմ Հիսուսը չի օգնում, Հիսուսը, Հիսուսը, հասկանում եք այսօր մարդիկ ման են գալի, ինչ-որ միջնորդներ, կարևոր դեմքեր և այլը, դու գիտես ես ում հնգերն են, դու գիտես ես ում տղեն են, դու գիտես ով այմ հետ ման գալի, դու գիտես ում շոֆերն են և այլը, Հիսուսն ասում է հավատքը լսելուս է դրանի չի, դա դրա հետ հետ կապ չունի, դա դա մեզ անպայման մի պրոբլեմի առաջ կկայնացնի, որովհետև հավատքը լսելուց է, դոբրե դա ուրիշ թեմա է, բայց ամեն դեպքում տելեսերտից դրես, սերնես, հավատքը լսելուց է, հիշին, ինչքան շատ լսենք, այնքան մեր հավատքը կուժեղանա, ինչքան շատ լսենք, այնքան տիրոջը մենք կմոտենանք, ինչքան շատ մոտենանք, Տերը շատ կբացի մեզ, ինչքան շատ կբացի, տիրոջ հրաշքները կկատարվեն մեր մեջ, որտեղ հավատքը լսելուց է, թող Աստված օրհնեմ։ Ուզում եմ մի հատ տեղ կարդամ, ուրեմն Եփեսացիներից երկրորդ գլուխ 17-րդ խոսքը, Եփեսացիների երկրորդ գլուխ 17-րդ խոսքը, ասում եմ, Վասնզի նրա ստեղծվածն ենք, Վասնզի նրա ստեղծվածն ենք Քրիստոս Քրիստոսով հավատացած բարի գործերի համար, հաստատված բարի գործերի համար, որոնց համար Աստված առաջուց պատրաստեց մեզ, որ նրանցում վարվինք։ Ռուսերն ասում է, իբմի իվո տվարենը սոզդլի վա Հրիստի Իսուսի նա դոբրի ձիլա, կատորի բող պրետնազնաչել նամ իսպալնյած։ Հասկանույս սիրնեզ, ես ուզում եմ եսօր մի քիչ մի ուղղություն տամ, որ ինչի համար ենք մենք հավատացյալներս եսօր վարության, այդին մի պարագա, ինչի համար ենք եսօր մենք ներկա, ինչի համար Աստված երկարացրեց մեր կյանքը, առաջ ես որ ապաշխարեցեմ, Հիսուս Քրիստոսով, որպես անեն բարի գործեր, որ ինքը մեզ համար պատրաստեց, տո ես ես այսօր երկրի վրա մնացել եմ մի բանի համար, որ Տերը իմ միջոցով ուզում է բարի գործեր անի, սիրիներս բարի գործերը այդ մարդու, այդ պտուղների մասին է խոսքը, որովհետև եթե մեկն ասավ բարի գործերով հարկավություն չես ընկնի, ասեցի ճիշտ է, ով ասեց, որ բարի գործերով դու հարկավություն կունես, բայց հավատք առանց գործերի մեռած է, սիրնեց, եթե ես այսօր հավատքի մեջ եմ, ես չեմ կարա բարի գործը չանեմ, եթե այսօր Տերի մեջ է, ես չեմ կարա լռեմ, եթե Տերի մեջ է, ես չեմ կարա նստեմ սպասեմ, որ երկնք ինձ մի բան ընկնի, դա դեն չի, որովհետև հավատացյալը անպայման պետք է բարի գործերի մեջ լինի, հավատացյալը չի կարա չանի բարի գործեր, որտեղ ինքը բարի է, Տերը բարի է, սիրնեց, ու դա մեր մեջ է, մենք պարտավոր ենք, պարտավորը դա ստիպողական է, դա մենք չենք կարա մի ուրիշ ձևի, ուրիշ հնարավորություններ չունենք, դրա համար Տերն ասում է, իբմի իվո տվարին է սոզդնի վա Հրիստի Իսուսի, նա դոբրի ձիլա, տոտո Աստված մեզ ստեղծեց Հիսուս Քրիստոսով, բարի նպատակի համար, բարի գործերի համար, բարու համար ստեղծեց, իր կատորի պրետնազնաչին նամ, իսպալնյած, տոտո ես դա պտի անեմ, դա ես պտի կատարեմ, դրա մեջ իմ կյանքն է, ուրիշ կյանք չկա, որտեղ մնացածը սաղ սույտայա, ինչ է, ունայնություն է, մնացածը հետ ես գործունեմ, Տերի մեջ մի ուրիշ կյանք դրեց, Տերը մեր մեջ ես իմ 22 տարի առաջ իմ մտքով չեր անցնի, որ ես աղոթագիր կկարդամ, իմ մեջ չեր ամտով, չեի մտքով անցնի, որ ես տիրոջը կմոտենամ,
Բայց Տիրո ճանապարհներն ուրիշ էր։ Տերը ասում ասեմ, ծիսավում ասում Ռուսեն ասում ի վտորդը ясною намерение такие имея вас говорит Господь. Намерение во благо не на зло, что дать вам будущность и надежду. Сильное стеля мес хамаруни бари намерения, но так ручьюни бари. Ты рож нападок на мес докта горти и на фарки хамар. И на нападок на мес меч параборби. И на нападок на вон мен цараем мер Иисус Христосин. Бари горцеров, фар мер Иисус Христосин. Иисус Христосин Матвеем асма. Сейчас хоска сум хингерот глухиц. Та сидек хоску масма. Дук асма, ежкери агнек. Ете ага анмахана, анхамана, иншо каганви. Альев, альевас вочичи печи, мяйте дурск цви, ев мартан цвит, вот на кохлене. Дук ашхари луиснек. Ми кагак боркинуме, сари вера калуге чтакенвел. Ете чрака Եվ ճրակը չեն վարվել, եւ դնել գրվանի տակ այդ ճրակականի վրա, եւ նա լույս կտա ամենին, որ տան մեջ են, այսպես, ու ինքը պայտոժի լել է, ասում է, այսպես լուսավորվի ձեր լույսը մարդկանց առաջին, որ ձեր բարի գործերը տեսնեն, եւ փառավորեն մեր հորը, որ երկնքումն է, փառք մեր Տիրոջը, դու նկատմեք Տերը ինչ հերատ է սա, Тене инч бари не патакова. Јете ќе се глуисне месашхари. Јете ќе се капес, ќе се агне месашхари. Те на сума, вор ќе се денело хандер се тае тиншоре сасуме. Те мартик да те снени бари гор. Ќе се печи, пал транспарант не ро плакат не ро васим. Ќе се хаватуме, инчагати грем че. Иран да те снени, иран да не тате вор ќе се марта. Ես ինչի ասես մի բան անում, ես մարդու մեջ ինչ-որ մի բան կա, որի մեջ չկա, ու ասում այդ մարդիկ կտեսնեն ձեր գործերը, բարի գործերը, ու Տիրոջը կփառավորեն, փառ մեր Հիսուս Քրիստոս ձերները, Տեր արժանիա փառքի, ես փառավորում եմ մեր Տիրոջը, որ ոնց որ ասած երեխայրը, Ուկրաինայում հերավոր, Զապադնի Ուկրաինայում աստված, ես հիշում եմ, որ այստեղից ուզում էի գնամ, երկրաշարժ ժամանակ, մեր թաղը մի հատ հովիտ կար, Ես հովի կնդե ապրիլի տեր անամ, ով ուր գնա, ասա սանուտ, ասի ուր կա գնալ, ուզմեն մում այս տանեն բան, մի տեղ գնամ, ոտեր տել խարը վիճակ է, երկարշար ժամանակ, ասա սանուտ ճան, վայ հեջ լավ տեղ չկա, բանա մնացել, զապտ մի Ուկրաինա, ասի ինչ այլ է ընդե, դե ասա ընդե բենդերներ են ասմ, անդե վայ չի կարելի գնալ, ասեցի այո վիճան, ընդե ինչ ասավեսկի վլաս չկա ընդե, ասմա դե սանուտ ճան, խորուր չեմ կա, սպասի, հրիմ կա, բան կա, Ասի չէ, ես ուտե եմ ուզում գնամ, ես ուզում հլագնամ տենամ, հասկանում է, դեր սատանան են ժամանակ պրիպյաստվը տերանան, ուհետև ամբողջ Ուկրաինայում ամենը շատ հավատացյալները զապտնի Ուկրաինայ են, այդ արեմտեն Ուկրաինայում մեր Ищите и найдете, смотрите Тироча, чтобы говорить, Господи, когда можно найти его, призывайте, когда он близко. Смотрите, Отцу, вор ты гарелья, у Естера ты савор им сердце, есть мана и гали Тироча. У Естера, когда Ефор не спал, стал цвет, а скажи, дух чей подкерасный, бать азербайджанцы, мусульманина, вор Тироч не дарцы, милику занген ты сам, сам он их пай. Ես սիրում եմ քեզ, ասի չէ մոր, սա ադրբեջանցիա, սրա այս ինչ ա ուզում, ես Հարաբաղի ժամանակները, սա այս խիանդ տեզ ասավ, ասմ այս ուզում ձերտում դամ, ուսկամ եք Տիրոջ ողորմությունը, բարի գործերը, սերներս, ես Ես ձեր հավատքը չի, սա կենթանի Հիսուսի հավատքն ա, որ այսօր ես ծառայում եմ իրան, ես ապաշխարել եմ, ես ճանաչում եմ իրան, ես փառք եմ տալիս իրան, սկանում եք այդ մարդը փոխեց իմ մտածելակերպը, այս մարդը փոխեց իմ ամեն ինչը, ես մտածեցի ասի, ես ուզում ճանաչեմ այդ Աստծուն, որ այսօր ադրբեջանցի դառնում ա քրիստոնյա, այսօր թշնամի դառնում ա բարեկամ, այսօր օտարը դառնում ա մոտի, ես ուզում եմ Աստծուն ճանաչեմ, սիրելիս փառք եմ տալիս իրան, որ ինքը բացեց իմ աչքերը, փառք մեր Հիսուս Քրիստոսին, դոբրից ելա, բարի գործերը, մեր բարի գործերը ադնաշտ մի անգամ պտուղ կբերեն, ու կգա մի ժամանակ, որ մենք իսկապես կնկատենք, կարող է մենք չիմանանք էլ մասին, բայց ժամանակ իրա խոսքը կասի, չորս տարի առաջ մի անգամ գնում էի փողոցով,
Мегатеса там туне галис, мегатеса ахпар кримеж мя церкина сенс банана, банан мангале. Аста ми портеса сенс банега сица изужанаси. Иша диркерере мегатеса ле ми церкер танак банана нам сенс путешествуете на начало партвумен. Пету цунелиан цапауман чис кина сенс синч вичаган чиа сенс. Ту сенс кайна звучолеса сун. Возмущате ли вас? Аз мене чия тенце на мене? Мете сур покин сксет нежне нец им хелхосала. Ду окни. Аз вече аз тоджа, ес инксем пришелец, или? Екорен, ес инксем калик имеч. Ес терте мератаря кава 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 тер 30 000 ринак. Ес калик унем финанса ворвелу. Ес чем кава кава сур покин елиша унак ес хосала. Ду инчи меркес? Ду инчи совацес? Че бор ес кес хакцерелем, капцерелем, ту нунес, тех унес, мекена унес, инча кес пет, почес кара, эй, аскар мек, мен патрастенк, патрастенк зуавенек, эн инш орчунэнк, мен патрастенк аселу, ете ес миллион шахэм, хищ гавр азара церквинк там обязательно, ес патрастенк барек амнерис тун саркем, ес патрастенк, эн инч орчкам, мен патрастенк бажанелу, вастет насма че, эн инш ворунес. Латранес бажане, латесте ду епло тете ти шканунес, етаур дримия инча, латенам ду тканунес да бажане, зескес больше гатам. Ете ду покрем ватари манде, зескес меце гатам. Аскане, те я скисете мед хосада. Ес шате ете се марти гор, ахпар кримеш хаге нам сензи манен гали. Шате ете се баце тур арачи анкам гоцор бацвет. Ето те тур ка гут арачи анкам есте санам амбан. Аскане, ес кайнас молор вече аси инча нам Иисус. Ես չգիտեմ ոնց անեմ, ոնց օգնեմ այդ մարդկանց, ֆիլտրը սկսեց տանջելը, ես է կաթոլիկ նոր ծառայության, չգիտեմ Տերը տվեց մեզ նոր ծառայություն, մենք պետք է հոգ տանենք այդ մարդկանց, որտեղ սրանք մեռնում են, սրանք դրանց չեն ճանաչում տիրոջը, այն մեծ ամեն մարդկանց են քան ցանկացողներ կա, այն խելացիներ, գիտնականներ, չեմ ամուսանողներ, սա ուզվեն դրանց մարդկանց, բայց սրանց ով պետք է ասի, բայց մարդիկ էլ են մեռնում. Հասկան ես պարգեմ տալի տիրոչը, որ տերը տվելա ինձ միկին, որ կես խոսկեց ինձ հասկանումա։ Ես գոյ ուշրակալ եմ տիրոչ ներկացունից, որ էրեք դաժը միտք էր, ոտքով ասանցենք էլ եմ հետը ու դու գիտես, որ դրանց է թողտերը կեզ որնի, հասկան մեկ իմ մեջ մի ատենես մի բան մտավ, կալ բուտը ես սաղ տարիները սպասել եմ այդ ծառայությանը, չեք պատկերասնի, ոչ տերը ինչ տվեց այդ վիդվագը խոսկը, դապատական խոսչը, Партирочима или кедецу нэнг видвага, парум е Исусин. Видвага, Исус насма будте видважне я свит переми. Хайер насма хаджаце ге сахтеле машхарин. Дуга с машхарин куненак проблем нет, байц хаджаце ге сахтеле машхарин. Паскам нэг, мэг сксецинг амме на работ, если дзампико верцерац, чай, уабет, сэц одноразвый пасудау, верцерац генацелен базар, вокзал, эскехто, Артур Мартканс, Гнацеле Манем, Галивор Миад Март, Катнем, Борет Мартхути, Парта Тироче. Арачи Марта Борт, Терцелец, Асав, Тунавор, Вачи, Горте Вирац, Марас, Соборе, Айлазга, Унчия Марас, Ану, Миш, Депата, Гейта, Бунду. И да сме на Ану, Ниче, Зреворе, Санумес. Аз сме в Исусе, Амарче, Наскану. Пай, причем сте Исуса? Аз сме в Жорджан. Ес Ану, Те, Найм, Сертин, Дреж, Ес, Чеюзи, Иран, Кенен, Кан, Бат, Хотели, Гали. Эль Куропе, Шестар, Мотнели, Кайнест. Пастирот сега, аз кажам, мотес нема.
Տիրոջները չի հերացնում, տիրոջները կարիքին մոտեցնելա տալիս։ Ես հասկանում եմ, ես տալիս եմ իրանց այդ ապշած այլեմ, իրանց ապնումատ էի անում, ես գրկում էի, բաներ էի անում, իրանց քանի գնում մոտեցան, այս ժողովուրդը տեսա, որ արդեն հավատացին, հասկացան, որ ես չեմ ինչ-որ օգուտից ձեռնելով եմ անում, ես իրանք տեսա, որ ես բացի ուբիտքից ուրիշ բան չունեմ իրանցից, իրանք խմած անշնոր գալիս է, ոչ մի բան չի ասում, լուրը մուշկերա կրում է ու ասում է, մի օր էլ ասեցին, ասեցի կարամ, ասեն չես կարամ մի երգ մի բան, դեր սպասում է իրանք առաջարկել, ես դե գիտեք միատ երգ գիտեմ, աղոթիր հավատա, ուրիշ ընդեզ սաղերն է սովորացել եմ, ռուս ու կրնացի, բոլոր ազգերին, ես այդ երգը երգեցի իրանց համար, թարգմանեցի, իրանք ասեցին ռուսերեն, ասեցի գրուպա կբերեմ, ու հետո այդ գրուպ են կամաց աշճանաբար ժողովրդյան, մենք շատ ացան, մենք շատ շատ ացան, Ռովնո քաղաքում 3 հատ տոշկա ունեին, արդեն ամեն օր գալիս էին տոշկեն, այն տոշկեն, մոտ արդեն 100-150 մարդ էր հավաքվում, ու այդ ամեն օր կերակրում էինք, ամեն օր Աստծո խոսքը էինք բացատրում, հավատքը լսելուց է, սերներս, այդ մարդիկ, օտար մարդիկ, թողնված իրանց հարազատների, բարեկամների, երեխաների կանանց, թողնված, բայց այդ մարդիկ գալիս էին տիրոջ ներկայացում գտնելու, երբ որ մենք մոտեցանք շատացանք, ձմեր եկավ 2011 թվին, ես մոտեցա մեր քաղաքապետին, իրա քես են հայեր, մտածում եմ ես կողմից, այն կողմից հնար չեղա, ոչ մի ձեռով չկարողացա մի հատ պոմիշենի տարածք վերցնեմ, մենք այդ օրը պոստի մեջ էինք, ծոմ վերցրեցինք, ասի Հիսուս, ինձ մի հատ խոստ տուրել է Հիսուս ջան, մի խոստ տուր, ես չգիտեմ այդ մարդուն էլի ձևով բացատրեն, էլ ոնց ես ասեմ, որ այդ մարդը ինձ հասկանա, հասկանում եք այդ օրը Տերը խոսքը տվեց, հենց որ այդ այս իր օֆիսը, կաբինետը, հիշեցի այդ պրիչը Դոբրի Սամարյանի, բարի Սամարյացու արակը, հիշեցի այդ արակը, սերը այնեզ լսեց, սկսեցի պատմել ասի Վլադիմիր Եգենեջ, սենց ես միատ դեպք աղե բիբլիան, կարող է դուք գիտեք, տեղյակիք, այս մարդը կարիքի մեջ պարկա ջարդված ասմա, պապիտի ռազբոյնիկը մի ետվա ժիվոյ ասմեմ, կայնաց է սպասվ էր օգնության, մի կուտ տես ասվիշենիկը գալիս այրանց կահանան, գալիս է, կարող առողության ինչ-որ մի հույս ծագեց, ինչ-որ մի ատուրախություն, բայց ինք են շատ հույ աստապվեց, որ այդ մարդն է կա կողքով անցավ, ասմեմ հետո են մյուսը լևիտնեք ավսահել նույն ձևով անցավ, բայց այդ մարդը ասեմ շատ, ոչ մի բան չեր ուզեմ, մենակ մեկը հոգտանել, կարող արդնակ համեր լինում, ու այդ ժամանակ ասում եկավ օտարը, եկավ օտար Սամարյացին, ու ասում է օտար եկավ, մոտեցավ, հոգտարավ, յուղով լված, մաքրեց, բերեց հյուրանոց, հոգտարավ է ամբողջ գիշեր, ու առավոտ ասում վճարեց ու գնաց, ասաբ ու իտեք չերեք ինչ-որ բան, ես կգավ կվճարեմ, ասում Վլադիմիրը չեմ հասկանում են չի, մեր ես մեզ Ռովնովում 300,000 բնակչություն ունի, 300,000, բայց Տերը իմ սրտին դրեց, օտարիս, ես ու կինս ամեն օր հրես ճաշեն պատրաստում մտաներով դրսվեցի, ասեցի ամեն օր պատրաստում եք ու ես մարդկանց բաժանում եք, ես ինդե ոչ կա, բարեկամ, հարազատ, ոչ մեկը չկա, ինձ համար բոլոր նոտար են, բայց ասեմ տիրոջ ներկայություն ես որ մեզ մոտեցրելա, խնդրում եմ մի հատ պամիշենի տվեք էլի, ինք ասեմ հասկացեք չունենք, չկա, տարել են, տալանել են, գողացել են, ոչ մի բան չկա, ու Տերը մի ուրիշ խոսք էլ տվեցից, ասեցի գիտեք, Աստծո խոսքն ասում է, «Благотворящий бедному дает займи Господу, и он воздаст да благодеяние его». Асинай Владимир Георгиевич, я считаю, меньше от здесь спасам. Вайстирович, амар, я тебе дуке соранек, это бари горца, ты на здесь говорца отойти. Ми ор, ми бари ор, здесь ищи, ты ищи, на память когда, ищи от сана. Вот здесь кокни. А скажем, как истовете мне от тех, кто подвал. Тех, кто чахичи от миг подвал. Вот здесь вы мута сразу осталось бацет. Ստե կլի կանացի սենյակ, ստե տղամարդկանք, ստե կուխնյան կրնի, ստե զալը կրնի քարոզելու, ստե կլադովք են կրնի, հասկանում եք տեղ են էց օրնություն տվես սերներս, մեկ ես վերջ երկու տարին մի անգամ 6 հոգի մկրտվեցին ջրով, մի անգամ 4 հոգի մկրտվեցին ջրով, տերը ստեղծեց այդ ճահիճի մեջ մի հատ նոր եկեղեցի, այսօր ես որ տեսնում այդ մարդկանց որև չրաշնի, երեկվա իրանք կանն դե ճահել աղջիկներ են, կան ջահել տղեք են, ինտերնատից, գիշերոթիկից, կան այդ մարդիկ ուղղակի պրոստը գցված են փողոցը իրանց հարազատների կողմից, ոչ թե օտարների, այլ հարազատների, բայց Տերը տես մարդկանց մանեկավ, Տերը տես մարդկանց իրանք փոխվել են, որ այսօր գնենք մի տեղ ասում են չի կարող պատահել, որ դա լինի անտուն,
նրա հապուստին նայեք, ասում են Տերն է հագցնում, Տերը պահում է, Տերը կերակրում է, Տեր ջան, որտեղ Տիրոջ գործերը անմահ է, բարձր մեր Տիրոջը, ես բարձր տալիս Տիրոջ ներկայացնում Տեր ջան, դու ինձ Ուկրաինայից բռնել գիրովականից բրկեցի ներկայ շարժից, մենes ինձ զտար երկինը որոնց է բրկեցի մարդկան, այսօր այդ մարդկանց հրանություն տաս Տերը, այսօր տալիս է մեզ բոլորիս, մեզ համար տալ բարի գործես ներդրած, որ մենք ընկնենք այդ գործերի մեջ, որ մենք կարողանանք տեսնել ընկածին, կորածին, շերվածին, ջարդվածին, որ այսօր մենք ձեռ մեկնենք դրան, որովհետև Տերը ես էլ եմ կարդում, բոմի իմոտվարեն է, չույթը լսեմ եք, մենք իրատվարեն է, իմոտվարեն է, սոզնեմի վախրիս է, Հիսուսի, նա դոբրի ձիլա, чтобы потому что он пред нас начал нам исполнять. Мы их нашанакец, инка, инка на патак дрез мер вра. Мер мичоца возим гортаны тера. Тов тера орни бололи стенерас. Жамана кашат суга. Ес парку зелуцунем талез мер тироча. Вор тера наман чана пар стерцет инсамар. Вор эсот наман наруцун твец. Им им наман нери на паш харен чана чен тироча. У мартанс берет тирож нер каутсуна. Тера паркова стенерас. Вай мы петки ми банер мен каме. Петка мер аджаутсун нани. Мер нер каутсун ունենի ու մենք մեկտեղ այդ մարդիկ զարմանում են, ասում են այ մարդ ուրիշ ազգի է, եկինա հասկանում եք իրանց մոտ նա տխնենի է տալի, ցանկություն առաջացնում այդ մարդկանց մոտ, ու ես զգում եմ ասում Փառք Հիսուս ջան, փառքես որ իրանք տեսնում են, ուրիշ ազգի մարդ եմ, բայց իրանց ազգի համար անում եմ, ուրիշ ազգի մարդ եմ, բայց Տերը ինձ օգտագործում է այդ ազգի համար, ու ես որ ներկայությամբ փառավորում եմ մեր Տիրոջը, ինքը արժանի է Փառքի, թող իր անունը փառավորեն սերները, ցանկացողներ եթե մի ցանկություն ունեք, կարող եք մտնել մեր սայթը vidvaga.ru, մեր հաղորդումները նայել, մենք ամեն օր հավաքույտներ ենք անում, պրեմիեր տրանսլացիա, կարող եք մասնակից լինել, կարող եք քարոզել Չերեսկայը, կարող եք ամեն ինչ անել, մասնակից լինել, այսօր ադրությամբ ես ասեմ, Skype-ով ամեն օր ասնանում հայերեն, ես իրենց բացատրում եմ, ասում սառը ազգի եք, այսօր չեք կարող հասկանալ, որ հայերը լտես Կիրգիզիայից, Ամերիկայից, Եվրոպայից, Հայաստանից, բոլոր ցակուցուկերից ամբողջը հայեր են, հայերն են խոստում, չես կարող գայնացնել, առավոտի քարոզում են, պատրաստ են, դիս են, պատրաստ են, ամեն ինչ անում, ասեմ, ո՞ր են ձեր ուկրաինացիները, խեղեք այդքան սառը, բայց Փառքը ասում է, Փառք եմ տալիս, որ իրանք են շարժվում, իրանց մոտենա ցանկություն առաջանում, փառավոր է Տիրոջը, ինքը արժանի է Փառքի, Կարմեր Հիսուսին։ Ասելներս դրամար դավեց բերեք մենք աղոտքան ենք, պարավոր ենք մեր տիրոջը, ինք հարժանի է պարտի, ամեն։ Հալելույա, տեր ասպանս, հալելույա, տիվերը մադավանայս, սուրում աղոտ, շարի մադավանայս, կարը մադավանայս,